Ընտանիքներին են որ կար առանձին պակետավորել ենք ընդեղը իսկ ասենք այն մնացած ընտանիքները որ ասենք այդտեղ ցենտրալիզովանը այստեղ ցենտրալիզովանը դավաճի էս ինչը որ ուզել եք դա դեսը կպեք տղեկ ջան եկեք դուք նկարանում եք հա մեր աղջիկն արի մեր լրագողը գորի կարի մի հատ էլ քեզի որ տամ այդպես Տղեկին էս տալ չինի։ Ինչ կմա դերի վրա։ Բարի մասը։ Հատ քատ։ Եվ մի բան ունի։ Շուտով ցանը փոփո։ Քեզի թեթե բտա։ Թեթե փշու, թալանները գնաց։ Թալանները գնա։ Հեսի թեթե։ Երկրապաների միության նախագահն եմ, համել Ղրիմի հանրապետության պատգամավորն եմ։ Եկել եմ որպեսի։ Ես ուզում եմ մի գրամ անգամ չկասկածեք, որ դուք մենակ չեք։ Ճիշտ է, ձեզանից ձեր տեղը ոչ մեկը չի կարա ֆիզիկապես եղնի, որովհետև միջականորեն դուք եք մի փախստական դարել ու դիվադադարեղած, հա, ընկել ձեր տեղը տունը թողած։ Ճիշտ է, որ ասում եմ մեր դարերով եկած մեր բախտն է, այնպես մեր բախտը, մի ռոպե։ Դա, բայց չեմ գճվեք։ Չեք այն, բայց ավերջ կլինի։ Կլինի, կլինի ցավտան, ան մի պերիժովան։ Մի գծով, մի գծով։ Ես ունեմ որպեսի դուք իմանաք, որ դուք մենակ չեք, նոր ես ասեցիք, կրկնում եմ, ճիշտ է, հիմա ֆիզիկապես դուք եք կտրված ձերանմիջական օջախներից տներից, բայց իմացեք, որ թե Ռուսաստանում, թե Սփյուռքում եք ասի, յուրաքանչյուր հայ։ Գիտեք, հանկարծ մենք էլ հետևում ենք ու կարելի է հանկարծ այն մուզմուկից լացնել ենք, գիտեք ինչքան կարողանում ենք։ Վաղամ ենք հայ բարեսիչի հետ ու իմ ռազմական Հայաստան մեղած ռազմական ընկերների հետ գնում ենք Արցախ, մի շարք բաներ կա պատկանենք ասենք։ Շատ շնորհակալ ենք, շատ շնորհակալ ենք, շատ ապրեք։ Մեկ էլ իմ միության տարբեր ազգի իմ ընկերների կողմից, ովքեր որ ցանկացել են մասնակցել այս ակցիային, եկել եմ ինչքան կարենամ ձեզ օգտակարելն եմ, բայց հիմնականը չնրանակ, ավելի շատ դիմում ենք վաղը Արցախ, ընդերի որոշակի բաներ կա, որ պետք է հասնեմ, որ ընդեր շատ անհրաժեշտ է։ Լավ եղեք, պինդ եղեք։ Շնորհակալություն։ Տատիկ, մենք հիշում ենք, որ դուք դեռևս մեր առաջին նկարահանման ժամանակ, երբ Սիմ կուսակցության երիտասարդների հետ եկել էինք, հա, այստեղ ձեզ այցելության, դուք դեռ այստեղ էիք, հիմա էլ եք այստեղ, հա, արդեն երկու շաբաթից ավել է։ Ինչպես եք հարմարվել այս պայմաններին, գոհ եք տեղի, հա, երիտասարդների աջակցությունից, և նաև տեղեկացանք, որ ձեր թորնիկներ վիրավորվել, եկել է, բայց արդեն հաջողությամբ արդեն մեր սահմաններն է պաշտպանում, հա, մի փոքր պատմեք այստեղի ձեր կեցության մասին, և ինչ ակնկալիքներ ունեք, երբ եք վերադառնալ, խաղաղության մասին ինչ ակնկալիքներ ունեք։ Այո, շուտով մի ամիսը կլարնա, որ մենք այստեղ ենք երկու աղջիկներով, ստորներով, բարեկամներով։ Գիտեք ինչ,
կարևորը կացցելն չէ, կարևորը ամեն ինչի արկայությունն չէ, կարևորը մարդկային վերաբերմունքը։ Ու մի ամս վարթացքում մենք չենք հասցել, որ ասեմ չեք հավատա, բայց իհարկե կարոտել եք, բայց չենք հասցել կարոտը դերևս մեր կների Ղարաբաղը, որովհետև գիտեք, որ այնտեղ ինչպիսի իրավիճակ է, եւ պարզապես ուզում ենք մորի մեր երեխաները այնպես հպարտ լինեն, կամնաս լինեն իրենց դիրքերում, որ մի ամիս էլ չէ, մի տաս ամենավար շատն եմ ես խնդրում ամացուց, տաս օրից հետ իրադառնանք մեր տուններից, ու կարոտենք այս պայմաններին, ոչ թե կեցության պայմաններին, ոչ թե այն ուտելիքին, որ մեզ անխնա, ասեմ անխնա մեզ մտակարարում է, ես չեմ թաքցնում, ես թաքցնեմ, թե անուններով կարող եմ ասել, որ ահա մեր հանգրվանելու այստեղ մնալու հիմնական չակերտավոր մեղավորները մեր վաճառում է Ղարաբաղի վաճառական թագավորը Ղազարյան Սավայանի Անայի Տեգյանից, մեր Հայկն է, մեր Հայկ նահապետը, մեր Արմանն է, իմ թոռան Արմանագիծը, որը տեղանք չեմ ասում, թե որտեղ է վիրավորվել, եկել այստեղ ամբողջ ճապատով սպասել իր հիմնական վիրահատությանը վիրավորվել, եկել ընդհանրը մի շաբաթ է չի մնացել, կամարվոր ետ երաշխիցել է իր կերների մոտ։ Իմ տեղը սա չէ, տատիկ, ես գնում եմ, որ դուք շուտով գաք, սա նրա վերջին խոսք է, որ ասել, այսպիսի պայմաններով ապրողը չի զգում իր վրա, որ ընդհանրը քանի 200 կիլոմետրի վրա մեր տղան մի ինչպիսի հերոսություններ են, ռազմադաշտի հերոսությունը եւ ռազմադաշտից տեղ տնից տեղից փախած մարդու զորավի գլինելը, սատան լինելը ինքնին հերոսությունը, հերոսությունը մենակ հրացանով չնամու կրակելով չի լինում, թիկունքի հերոսությունը հերոսությունը վերջի վերջո չէ, եթե այդպես չլիներ, ապա մենք ինչ-որ տեղ մեզ խեղճ ու կրակ կզգայի, չնայած Վարապապսի խեղճ ու կրակ կզգալուց շատ ու շատ հերոյ է, նա ստեղծել է ժողովուրդը, նա քարից էլ բաց է կամնի։ Ինչ ասեմ, աղջիկ ջան, ես մի ոչ միայն ես, այս ում է, որ հարցնես, բոլորն են շնորհակալության խոս պիտի ասել։ Հասցրել եք ընկերանալ, բարեկամանալ, հա? Գիտեք, բոլորս էլ համարյա Ստեփանակերտից ենք, եթե ոչ 100%-ով, 60%-ով ծանոթ ենք, իսկ նրանք էլ ովքեր, որ արձանոթ են եղել, դարել են բարեկամներ, մեկս մյուսին սատարվելով, մեկս մյուսին խորհրդով, օգնելով, երեխաներին զբաղեցնելով, մի ընտանիքի նման ենք, այո, ոչ թե հետագայում տա աստված, հետագայում կարոտենք պարզապես մեր տեսակությանը, բայց ոչ մեր տեսակությանը այստեղ։ Շնորհակալություն նաև ձեզ, ձեզ շնորհակալություն, որ կարողանում եք հաղորդել այն բոլորը, ինչ որ տեսնում եք, այնպես ինչպես որ կա, ոչինչ պետք չէ թաքցնել, եւ ամեն ինչի մասնը պետք է հավուր պատճառ խոսել։ Աստված, ես աթեիստ եմ, իմ սովետական տարիներից եկած ընկեր, մենք աթեիստ ենք եղել, Աստծո անունը չենք տուն, բայց առավոտ կեսօր երեկով Աստծո անունը տալով, խնդրելով, որ մեզ զորավիք լինի, մեզ օգնի, մեր տունները վերադառնանք, մեղքեն է ժողովուրդը, ախր մեր երիտասարդներուն տեսեք, քանի կյանք է նորից վերականգնվելու այս նույն մակարդակին հասնել։ Տատի ջան, Երևանից եք այստեղ, հա՞, գոհ եք այստեղի պայմաններից։ Որտեղից եք եկել, Ստեփանակերտից հենց։ Ստեփանակերտից, քաղաքից, ամսի 4-ից։ Մենակ եք եկել։ Ո՞նց է, նորմալ է այստեղ պայմանները, գոհ եք։ Բայց սրտատրով սպասում եք տուն վերադարձ։ Դա, հատե սանուգլավի է գրելու վեճանա, բնակ տուր, էսոր վաղը, մեզ դա երկ մծն։ Իս ձեր երեխաները? Դեղին, աղջիկս, երկու աղջիկս տղաս դեղին, մինը շուշի ծառայումա, Մարինա, երբ այս հանալի տղիկին ծառայումա, ինչտանդը, Այսինքն թորները եւ փեսաները առաջնագծում են։ Դա, հա, փեսաները,
թողները երկու փոքր մինը բանալիշն շտանում մինը էլ գնում գալիս է դուք էլ պապիկի հետ Երևանում հա ստեղ եմ մնում հա Ես անունն եմ 11 տարեկան, եկել եմ Ստեփանակերտից պատերազմի պատճառով 18-ից այստեղ ամեն ինչ կա լավ, բայց ամենավատը այն է, որ այստեղ անկուբանի բասը որ ստացեք, լավ լինի, որ գնանք դպրոց Դպրոց չեք հաճախում? Հաճախում ենք, բայց հիմա չէ, այստեղ չէ որ Արարատ էինք, միջև էս գնացին Արարատ էինք, դեղ դպրոց հաճախում ենք, հետո արձակուրդներ տվեցին, հետո մեզ վերեցին ստեղ Իսկ Ստեփանակերտում ո՞վ ա մնացել Իմ հայրն ա մնացել այդտեղ Հայրիկը պատերազմի դաշտում ա, թե ոնց Չէ, ինքը ծառայումից ազատված ա, հիմա տանն ա Մնացել ա հսկի տունը Իսկ դու եկել ես քույրիկի, մայրիկի հետ Դա ի՞նչ կմաղթես արցախցի փոքրիկներին, քո հասակակիցներին, քո դասարանցիներին Մաղթում եմ Ուզում եմ, որ պատերազմը շուտ ավարտվի, իրանք տեսնեն իրենց ծնողներին, ով մնացել են այնտեղ, իրենց եղբայրներին, ովքեր բանակում են Եվ ամեն ինչ նորից սկսվի, նորից։ Իսկ դու հիշում ես պատերազմը ոնց սկսվեց։ Այո, ես ու քույրս գնաց էինք, մաման եկավ, արտացրեց ու ասեց կրակում են, մենք դուրս եկանք, նկուղ, հետո մի քիչ դուրս եկանք, դուրս ու գնացինք, մենք առաջի հարկում ենք, վերևի հարկից երկում է, իրանք ասեցին, պատմեցին, այնց իմացան, որ պատերազմը։ Արկերի կրակոցների ձայները լսում է։ Օթային տակնապեր, մեծ մենք չենք ուսում, մնացեինք, երբ մաման եկավ արտացրեց, այդ ժամանակ իմացա։ Պարոն Մարգարյան, հայտնիա, որ շուրջ երկու շաբաթ է, երկու շաբաթ և ավել, ձեր հոգացության ներքո են գտնվում Սիմի երիտասարդական կառույցի երիտասարդների հոգացության ներքո են գտնվում Արցախից մեր հայրենակիցները, ովքեր պատերազմական իրավիճակով պայմանավորված թողել են ամեն ինչ և եկել են Հայաստան։ Կպատմեք այս պահին քանի հոգի են, քանիսին եք արդեն կարողացել ճանապարհել, ովքեր են ձեզ աջակցում։ Առաջին բառը ձեզ, ուրեմն իմ մոտ կան հիմա 42 հոգի Արցախից վերադարձած փախած ժողովուրդ, որ փախել են Արցախից, եղել են ժողովուրդ, որ եկել են տեղը դուրները չի եկել, կամ մեկ էլ մյուս, իրանք հիմա շատ շնորհակալ են մեզանից, Մեզ աջակցում է Սիմ կազմակերպություն, Սիմ կուսակցությունն է մեզ աջակցում և մնացած բարերարներից մեզ ընկերներ, այսև աջակցում են, ինչ ասեմ, հասցնում ենք նորմալ է։ Այսօր տեղեկացանք, որ նաև Հրիմի հայ համայնքի ղեկավարը ընտղի խորհրդարանի պատգամավորն է եկել ձեզ աջակցելու, հա, փախստականներին տեսակցելու Սիմկուսակցության ղեկավար Հայկ Վավուխանյանը։ Այո, այսօր Սիմկուսակցության ղեկավար Հայկ Վավուխանյանը Ղրիմի հայ համայնքի ներկայացուցիչի հետ միասին մեծ բարեգործություն են կատարել։ Իսկ պահին քանի հոգի կան։ 42 հոգի։ Ձերեր են թե երիտասարդ են։ Ձերեր էլ ունենք, երիտասարդներ էլ ունենք։ Հիվանդ էլ ունենք, հղիկին էլ ունենք։ Միրոն է այս կմարից ունենք։ Միացենք, միատել են ուզորդ։ Սան, դու հետ կտես, բայք։ Սանը է։ Քանա, մենք էլ չէ։ Արդեն արեցինք։
Բարձ։ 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 Ուրեմն, ըստեղ 10 ընտանիքների համար, հա, առաջնահերթ, առաջնահերթ первые необходимые продукты первой необходимости хантаинг ու խոհանցեիք այդ ընտանիքներին հա ենայք դերը ու պետիտա դա էսալի ինանգ բերենք դա յա